Սերյան, ինչ եք կարծում, պետք է ՔՊ-ից կայք 4-րդ կետի շրջանակներում Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի վարքը քննվի կուսակցության վարչությունում, թե ոչ, հիշեցնեմ քաղաքացու հետ միջադեպի ժամանակ երկուստեք հայեացքներ էին հնչել, ընդդիմադիր քաղաքացին կամ գործիչն էր հայել Ազգային ժողովի նախագահին, իսկ նախագահը նույն կերպ պատասխանել էր։ Նախ դուք ճիշտ նշեցիք, որ ընդդիմադիր գործիչն է, որը ես ակնհայտ որակում եմ որպես սադրանք, այդտեղ պարզապես քաղաքացի պաշտոնյա հարաբերություն չէր, եղել է սադրանք եւ Ազգային ժողովի նախագահը հայտնվել է այդ սադրանքի կենտրոնում։ Ձեր առաջին հարցին, թե արդյոք ես տեսնում եմ այս պահին նման օրակարգ Ազգային ժողով քաղաքացիական պայմանագիր խմբակցության վարչությունում քննարկելու, ես այդ օրակարգը չեմ տեսնում։ Դե գնեք, ինչքան էլ որ քաղաքացին կամ այդ ընդդիմադիրը կամ որևէ մեկը իրեն այս սադրանք անի դիտավորյալ անի, բայց իշխանության ներկայացուցիչը ունի, չէ, բաներ, գծեր, որոնք չպետք է անցնի եւ պետք է ավելի հանդուրժող լինի, ավելի օրենքի ճանապարհով ինչու ոչ լուծել խնդիրները, այլ ոչ թե նույն մակարդակի։ Ես համաձայն եմ, որ պաշտոնյաներս պիտի լինենք ավելի հանդուրժող, պիտի լինենք ավելի զուսպ, դա մեր հանրային պարտավորությունն է, բայց ես ուզում եմ նաև, որ դուք չմոռանաք, որ պաշտոնյաները մարդիկ են, ովքեր եւս ունեն իրավունքներ եւ ունեն արժանապատվություն։ Եւ մասնավորապես, երբ որ որոշ քաղաքական շրջանակներ, քաղաքական ակտիվիստներ, հղում անելով պաշտոնյաների զսպվածության պարտավորությանը, խախտում են մարդու արժանապատվության հիմնարար նորմերը, հարձակվում են մարդկանց վրա, հայհոյում են, սեռական հայհոյանքներ են տալիս, դրանով սադրելով մարդուն դնում են մի այնպիսի իրավիճակի մեջ, որ նա ստիպված է պաշտպանվել եւ պաշտպանել իր արժանապատվությունը, հետո պետք չի գալ եւ ասել, բայց դուք պաշտոնյաները պիտի լինեք։ Այո, համաձայն եմ, որ պաշտոնյաները պետք է լինեն զուսպ, բայց անկախ մարդու կարգավիճակից Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պետք է հարգի սահմանադրության նորմը, այն է մարդու արժանապատվության իրավունքը, հարգելի գործընկերներ։ Բայց ընդհանուր առմամբ, բնականաբար, ես համաձայն եմ, որ մենք պաշտոնյաներս պիտի լինենք մի քանի անգամ ավելի ուրեմն զուսպ, մի քանի անգամ ավելի պատասխանատու, քան թե այն քաղաքացիները, ովքեր չեն զբաղեցնում հանրային պաշտոններ։ Բայց այս դեպքում ես ուզում եմ շեշտենք, որ խոսքը չի գնում քաղաքացու եւ պաշտոնյայի միջև պարզ հարաբերության մասին, խոսքը գնում է քաղաքական ակտիվիստի, կուսակցական գործչի կողմից իրականացած սադրանքի մասին։ Այլ կանոնագրքերին չի ընդունել։ Ես արդեն ասացի։ Խնդրեմ, խնդրեմ։ Մեկ հարցին ես Պարոն Կոնջորյան, մի քանի օր է, ավելի վաղ էր սկսել, բայց մի քանի օր է ակտիվ իշխանությունը լրագրողներին է թիրախավորում, Նիկոլ Փաշինյանը երեկ էլ դուք Ազգային ժողովի ամբիոնից լրագրողներին, եթե չեմ սխալվում, Վաղ Սիբիրի մայմուն անվանեցիք։ Ինչու եք նման Որոշ լրագրող, որոշ մարդկանց, ով ասեմ, նախ ես մեծագույն հարգանք ունեմ այն լրագրողների նկատմամբ, ովքեր որ կատարում են իրենց լրագրողական պարտականությունները, գնում են ճշմարտության որոնման հետքերով, հանրությանը մատուցում են ոչ fake տեղեկատվություն եւ նման լրագրողների նկատմամբ ես հարգանք ունեմ։ Բայց այն մարդկանց նկատմամբ, ովքեր լրագրողական բեջի տակ ծվարել են որպես քարոզչական մարտագլխիկներ եւ ուղղված են Հայաստանի Հանրապետության դեմ, ովքեր որ լրագրողական բեջի տակ թաքնված իրականում իրականացնում են քաղաքական ակտիվիզմ, ահա այդ մարդկանց նկատմամբ, այո, իմ վերաբերմունքը ես երեկ ասել եմ, հիմա էլ եմ ասում։ Այդ մարդիկ լրագրող չեն։ Նրանք լրագրողական բեջի տակ թաքնված քարոզչական մարտագլխիկներ են, ովքեր որ իրենց ստի եւ կեղծիքի թույնով ամեն օր թունավորում են Հայաստանի ժողովրդին, Հայաստանի հանրությանը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, նրանք ովքեր որ կատարում են քաղաքական պատվերներ, ովքեր փողով գրում են հոդվածներ, ովքեր որ ընդհանրապես թքած ունեն ժողովրդավարության եւ մարդու իրավունքների վրա, ես համարում եմ, որ այդ մարդիկ լրագրող չեն, ուղղակի լրագրողական բեջի տակ թաքնված մարտագլխիկներ են։ Եւ այո, այդ մարդկանց ես ասում եմ, այո, երեկ ասել եմ, վաքսի վրի մեյմուններ։ Իրանք լրագրող չեն։ Լրագրողների նկատմամբ, ձեր նկատմամբ մեծ հարգանք ունեմ, Նարեկի նկատմամբ մեծ հարգանք ունեմ, շատ լրագրողների նկատմամբ մեծ հարգանք ունեմ, ովքեր որ իրենց լրագրողական գործունեության մեջ չեն դնում իրենց անձնական մոտիվը, չեն դնում իրենց ֆինանսատուների, իրենց ուրեմն վճարողների հարցերը, ովքեր որ չեզոք լրագրություն են իրականացնում եւ ովքեր որ այդ չեզոք լրագրության միջոցով պատրաստ են նաեւ լուսաբանել այն մարդկանց, ում որ իրանք չեն սիրում։ Իսկ ես, օրինակ, այն մարդիկ, ովքեր որ այ բանը նշած սկզբունքներից շեղվում են, ես իրենց լրագրող չեմ համարում։ Ժողովուրդ ջան, դուք բոլորը տեսնում եք, ու վարչապետն երեկ ինչ էր ասում, շատ ճիշտ բան էր ասում։ Այդ լրագրողների, այսպես կոչված լրագրողների մի մասը գնալու է մեզ անձրելու։ Խի, որովհետև որ օրը որ մենք չեղանք իշխանության, իրանք գործ չեն ունենալու, իրանք պետք չեն լինելու, իրանք լինելու են անպետք, որովհետև իրանց փող տվողները, որ հիմա փող են տալի, որ մեզ սևացնեն, իրանց փող չեն տալու։ Իրանք այո գնալու են ֆայլաբազարում կանգնելու են օրվա հացի խնդիր լուծելու համար։ Ու իրենք չեն գնահատում այսօրվա ժողովրդավարությունը։ Ընդ որում ես ուզում եմ հանկարծ չշփոթենք, ինձ ընդհանրապես չի հուզում եւ չի անհանգստացնում, երբ որ մեզ, օրինակ, իմ մասին կամ իմ գործընկերների մասին, ասենք, տհաճ կամ սուր հարցեր են տալիս, որովհետեւ դա դա մեր պարտավորությունն է, մենք պիտի հաշվի նստենք դրա հետ։ Խնդիրը դա չի։ Խնդիրն այն է, երբ որ լրագրողների անվան տակ մարդիկ զբաղված են քարոզչությամբ, նպատակաուղղված քարոզչությամբ են զբաղված եւ կատարում են իրենց ֆինանսավորողների քաղաքական պատվերները։ Խոսքը այդ մարդկանց մասին է։ Եվ այդ մարդիկ այսօր, այո, Հայաստանի ժողովրդավարության համար վտանգ են ներկայացնում։ Շնորհակալություն։ Ես